Բարև, ես Վաչեն եմ։ Էսօր մի հատ շատ հետաքրքիր ու կայֆոտ unboxing ենք ունենալու ընկերներ։ Անկեղծ ասում, սրան շատ երկար էի սպասում ու շատ էի ուզում ունենալ սա, ու ի վերջո ունեմ ու կբացեմ unboxing կանեմ հիմա, որ միասին տենանք թե ինչ է սա։ Մի րոպե։ Օրը։ Զգուշ, ծանոթ։ Դուք ծանոթ։ PlayStation 5 Ուրեմն, ինքը slim տարբերակն է, 1 տերաբայթ հիշողությամբ, շատ լավն է ինքը հիմնական մեծ տարբերակից, այսինքն առաջի տարբերակից, որը հելել է, տարբերվում է նրանով, որ մի քիչ տեսքով է ինքը տարբերվում, այս կողային կտրած հատվածներով հիմնականի առաջի տարբերակի մեջ, առաջի վերսիայի մեջ այս հատվածը չի եղել։ Հա, համ էլ մոռացա նշեմ, որ առաջի տարբերակը եղել է չափերով ավելի մեծ։ Չի ունեցել 1 տերաբայթ, իսկ սա ունի 1 տերաբայթ հիշողություն։ Դիսկի տեղը հնարավոր է հանել, դնել, փոխարինել, եթե պատվիրել եք առանց դիսկի տարբերակը խնդիր չի, կարաք դիսկը պատվիրեք ու տեղադրեք, շատ հեշտ է տեղադրվում ու ինչն է շատ լավ, որ ունի տեղ կարանք SSD դնենք։ Հիմա unboxing անենք ու տենանք ընդհանրապես մեջին ինչ կա ու շատ բոյով է մի տեսակ, բայց եք փորձեմ նրանց անել, որ կադրի մեջ շատ լավ երևա։ Ուշադիր, սրա հետ ուշադիր է պետք վարվել ընկերներ։ Այստեղ տեղ ունի բացելու Մացեցին, դնում ենք մի կողմ, դա մի րոպե սկայնեմ, ոնց որ ոնց ավելի հարմար կլինի։ Մի վարքյան, այսի սենց է, մի րոպե ընկերներ, իսի պետք է այսենց դուք կամ մեջից, թե ես չեմ սխալվում, այո, ես ճիշտ էի, Սենց բացենք, առաջին ինչ ենք տենում ենք իրա լիցքավորման լարը, շատ լավ, կա հետը նաև, սրանք գիտեմ ինչի համար է, սենց պլասմասից ինքը ստենդ է, ինքը նրա համար է, որ PlayStation-ը կողքի վրա դնենք, կողքի վրա դնել լինի, ունենք HDMI լար, որպեսզի միացնենք էկրանին, ունենք USB-C, սա controller-ի համար է, DualSense, շատ լավ, անկեղծ ասում, ձեր մեջ շատ հարմար է նստում, նաև միացեցի, սխմեցի միացա, օքեյ, սրանից բացի, եթե չեմ սխալվում, չպետք է լուրջ բան լինի, պետք է ահեն լինի, հենց ինքը, լավից ամյո, լուրջ չի պատկերություն ծանոթ կլինի, օքեյ, նաև մեջը ունենք թղթաբանություններ, չեմ կարծում սա հետաքրքիր կլինի, ինչ ենք անում, բացում ենք, Շատ սիրուն է, շատ Դիմացի հատվածում ունի USB-C, 2 հատ USB-C տեղ, հետև ունի HDMI, LAN Ինտերնետ միացնելու համար, 2 հատ USB-A ու սովորական power-ի համար կմիացնենք հիմա սա փորձենք, ուրեմն հա, սա իրականում ես առել եմ իմ գումարներով, իմ համար, որպեսզի զբաղվեմ, համ unboxing անեմ ձեզ ցույց տամ, համ ուղղակի շատ էի ուզում ունենալ PlayStation, անկեղծ ասեմ, ինձ խորհուրդ էին տվել սրա փոխարեն ձեռք բերեմ Xbox, քանի որ էլի հա, իրանք իրականում համարյա նույնն են, իրանք խաղերը բոլոր մեծ խաղերը, լավ խաղերը երկու պլատֆորմի համար էլ արկա են, ուրեմն ինչն է խնդիրը PlayStation-ի հետ, ինչն է խնդիրը Հայաստանում, որ PlayStation Store-ում չի լինում նորմալ խաղեր գնել, քանի որ քարտերի հետ կապված, մեր հայկական քարտերի հետ կապված խնդիր կա, չեն ընդունում ու նմանատիպ բաներ, բայց այդ խնդրին շատ հեշտ լուծումներ կան, օրինակ Amazon-ից gift card կարելի է առնել ու gift card-ով շատ հանգիստ
առանց ոչ մի խնդրի ուղղակի account-ը լիցքավորել, կփորձեմ ու ընդհանուր առմամբ ցույց կտամ այդ process-ը թե ոնց է լինում։ Իսկ հիմա unboxing-ից բացի նաև կտենանք ոնց է setup լինում։ Առաջին անգամ եմ անում, իրար հետ կանենք, կհասկանանք setup-ի process-ը։ Բացի այն ամենից ինչը նոր տեսակ, մենք ունենք նաև այսենց երկու հատ նոր բան։ Այս տեսոլովակը մի քիչ ուշ եմ նկարում, քանի որ սրանք նոր եմ ստացել, սրանք պատվիրել է։ Ուրեմն ունենք սև գույնի gamepad, DualSense մի հատ ուրիշ ու պատստավկա PlayStation 5-ի համար, որը դրվում է ներքևի հատվածում, որը դրվում է այստեղ։ Հիմա միասին կդնենք, կտենանք ոնց է լինում, ինչի համար է։ Sony-ն ասում է, որ դա ավելի լավ հովացման համար է, քանի որ եթե նայենք ինքը ներքևի հատվածում հովացման անցքեր ունի, չնայած կարանք նաև մտածենք, որ ուղղակի արել են, ուղղակի այդ հովացման անցքերը ներքևում ավելացրել են, որ մենք առնենք ստենդ, բայց ինչ որ է։ Եթե չեք ուզում ստենդ առնեք, իրականում կա շատ լավ տարբերակ, այսինքն կողքի դնելու։ Ուրեմն ոնց տեսալովակի սկզբում տեսակ, մենք ունենք PlayStation-ի հետ այսինքն պլաստմասե դետալներ, որոնք նախատեսված են PlayStation-ը կողքի դնելու համար, կողքի պարկացնելու համար։ Ուրեմն այս կողմում դիսկի հատվածում, որտեղ այս դիսկավոդն է, ունենք տեղ, որ այս սենց է դրվում, այսի դրվում է, այս սենց, շատ լավ, տեղավ։ Ուրեմն սրանք դնում ենք ու PlayStation-ը շատ հարմար, այսենց կերևա տեսոլովակի մեջ, այլ շատ հարմար, այսենց դնում ենք ու կարանք իրան սենց օգտագործենք, բայց եթե մենք իրան ուզում ենք կանգնած դիրքով օգտագործենք, ոչ թե պարկած, որը ես հենց ուզում եմ այսենց կանգնած դնեմ, մենք դրա համար ունենք ստեղ stand, եկեք սկսենք երկրորդ DualSense-ից։ Ուրեմն բացում ենք sense, այսի sense ենք անում։ Так քրքիր է։ Բացվում է այսպես, բացվում է այսպես, ենթադրում։ Ահա, այո։ Եվ ահա մենք ունենք, սիրունա, սև գույնի DualSense։ Շատ լավն է։ Դե բնականաբար զգացողություններով իրանք նույնն են, երկուսն էլ բավականին լավ որակի են։ Ինքը տուփի մեջ ունի իր թղթաբանությունները, որ չի հետաքրքրում մեզ ու վերջ, էլ ոչինչ բան չկա։ Բացում ենք ստենդը, տենանք ստենդը ոնց է դրվում։ Բացում ենք այսպես, չկա ստեղ ոչինչ բան։ Ունենք էլի ստանդարտ թղթաբանություն, էսի հենց մետաղական ստենդն PlayStation չէ։ Լավ, օքեյ, ես կարծում եմ հասկացա սա ինչի համար է, սա երևի թե առաջին մոդելի PlayStation 5-ի համար է։ Ուրեմն ինքը ներքևի հատվածում այստեղ sense մի հատ տեղ ունի, որտեղ պլաստմասից բանը դրած, որ երևի փոշի չլցվի մեջը։ Հանում ենք սա այստեղից։ Հասկացա, մենք ունենք երկրորդ այստեղ sense անցքը, ու ես վստահ եմ, որ երկրորդ անցքը սրա համար է, որ սա չկորի։ Այո, ես ճիշտ եմ, սրա համար է, որ սա չկորի։ Վերցնում ենք սա, դիրքը արդեն համապատասխանում է։ Հələ, շատ լավ է ձգվում է։ Ձգում կարելի է ձգել։ Պատուտակահան անհրաժեշտ չի։ Իրա տեսքը էսա, երկրորդ DualSense-ը սա է։ Հիմա ոնց որ արդեն ժամանակն եկավ, գնանք միացնենք սա ու տենանք ոնց է աշխատում։ Գնացինք։ Ուրեմն, առաջին անգամ փորձում ենք միացնենք, տենանք ոնց է անում։ Միացված է էկրանին, միացված է ինտերնետին, միացված է հոսանքին։ Գնաց։ Հələ էկրանին ինչ որ բան չենք տենում, բայց սա տենում ենք։ PlayStation-ի նշաններ էկրանին։ Լոնը բարձրացնենք մի քիչ։ Ասում եմ DualSense-ը միացնենք USB-C-ով, որը որ արդեն կար PlayStation-ի հետ, միացնում ենք DualSense-ը, միացրեցինք, ուրեմն այս հատվածում էկրանի չափն ենք կառավարում, էկրանի չափն ենք ընտրում, վերև ներքևով ընտրում ենք դա,
Ստեղ թույլ է տալիս HDR-ը կարգավորել, ու պետք է նենց անենք, որ այս հատվածում երևացող արևի նշան կա, որ ինքը չերևա։ Հա, նենց ենք անում, որ չերևա, չի երևում։ Չի երևում։ Չի երևում։ Okay, այս հատվածում ընտրում ենք մեր time zone-ը, Երևան, շատ լավ է կա։ Optimize experience, license-ի հետ համաձայնություն ենք տալիս, software-ն ենք update անում։ Ուրեմն PlayStation 5-ի update եղավ, հիմա ուզում եմ որ DualSense-ը update անենք, էլի տալիս ենք update։ Okay, disk drive-ը պետք է update անենք։ Ուրեմն այս հատվածում արդեն մեր account մտնելու ժամանակն է, հիմա այս account-ը մտնեմ ու դրանից հետո ձեզ ցույց տամ։ Download, download, քանի որ արդեն կա։ Всё, setup-ը արեցինք, մի քիչ երկար տևեց, բայց նորմալ է ու всё։ Խնդրեմ ես, արդեն մենք ունենք մեր PlayStation-ի ընդհանուր UI-ը, շատ հետաքրքիր է, Stay Mode Call of Duty-ն download-ը անում։ Այստեղ ունենք նախապես install արած մի հատ հետաքրքիր խաղ, Astron, որ շատ լավն է ու ինքը դեմոնստրացիա է անում մեր DualSense-ի ոնց որ ամբողջ հնարավորությունը, թե մեր DualSense-ը ինչ կարա անի, ինչի ընդունակ։ Շատ է կարելի։ Astro։ Հա։ Նայ մեզ ավարեմ ճոք։ Արա դետալները սպանում այրեն։ Շատ լավ, այսքանով ավարտենք setup-ը, շնորհակալություն որ դիտեցիք, չենք մոռանում բաժանորդագրվենք, դնենք like, սեղմենք զանգակիրը, որ նմանատիպ լիքը հետաքրքիր վիդեոները առաջինը հենց դուք տեսնեք։ Իսկ ընդհանուր առմամբ PlayStation-ի մասին հետագա review-ն, տպավորությունները կլինի մի ուրիշ տեսահոլովակում։ Շնորհակալություն, հաջողություն, առողջ եղեք։ Ու շոկն էլ ընկավ։